books today, so everyone who read and... Միացյալ Նահանգների առաջին տիկին Մելանիա Թրամպը Նյու Յորքի մանկական հիվանդանոց է այցելել։ Նվերների հետ միասին Մելանիա Թրամպն իր հետ էր բերել Dr. Seuss-ի հանրահայտ մանկական բանաստեղծությունների գիրքը, որից հատվածներ կարդաց փոքրիկներին։ Մելանիա Թրամպի խոսքով նրա այցի նպատակն է երեխաներին ուրախություն հաղորդել և խրախուսել նրանց ավելի շատ կարդալ։ Միացյալ Նահանգների առաջին տիկինը հիշեցրեց, որ գրքերն օգնում են երեխային որոշել, թե ինչի է նա ցանկանում հասնել կյանքում։